Օրերս համացանցում հայտնվեց մի տեսանյութ, որում մի խումբ ոստիկաններ Ամիրյան փողոցում սուպերմարկետի դիմաց բռնում են մի տղամարդու, ով տեսախցիկի առջև խոստովանում է, թե ընդամենը 2 հատ թխվածքաբլիթ է գողացել։ Տեսանյութում երևում է, թե ինչպես են դեպքի վայրին մոտենում ոստիկանական միանգամից 5 ավտոմեքենաներ եւ բերման ենթարկում հնարավոր հանցագործին։ Ավելին, ճանապարհային ոստիկաններին օգնության են հասնում նաեւ նրանց գործընկեր այլ ոստիկաններ եւ ուժի գործադրմամբ տղամարդուն նստեցնում ոստիկանության ավտոմեքենան։ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցն ասում է, թող նույն ջատագովությամբ ու տակ-տակ հետքերով ոստիկանները նաեւ վերջին ամիսներին ընդդիմադիրների դեմ բռնություններն ու հարձակումները բացահայտեին։ Արտակ Խաչատրյանի նկատմամբ բռնություն կատարելու հանգամանքը քաղաքացիական ակտիվիստների Վիլենի, Գևորգ Սաֆարյան, ուրեմն քաղաքական գործիչների նկատմամբ այդ գործողությունների նույն ջանադրությամբ ցույց տան։ Արամ Մանուկյանի նկատմամբ բռնություն կատարողին թող նկարային ցույց տային, հա, տեսնենք ինչպես է նա բացատրում, տեսքը տեսնեինք։ Շոու է, տիպիկ շոու, որը իբր թե նպատակ ունի ցույց տալ ոստիկանություն դեռևս գոյություն ունի։ Լրագրողներ հանուն մարդու իրավունքների հասարակական կազմակերպության ղեկավար իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը հիշեցնում է իշխող հանրապետական կուսակցության խոսնակ ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովի խոսքերը, թե անգամ վերջին մեկը մյուսին հաջորդած բռնություններից ու չբացահայտված գործերից հետո իշխող կուսակցությունում ոստիկանապետի հրաժարականի հարց չեն քննարկում, ավելին նրան համարում են Հայաստանի ամենապրոֆեսիոնալ կադրերից մեկը։ Եթե Հայաստանում կա մի քանի պրոֆեսիոնալ պաշտոնյա, դրանցից մեկը Վլադիմիր Գասպարյանն է։ Երևի Շարմազանովը երբ ասում էր, որ ոստիկանապետը ամենապրոֆեսիոնալն է, սա նկատի ունի, որ այսպիսի հանցագործություններ է բացահայտում, եւ այս ֆոնին, երբ համատարած երկիրը բռնության ծեծ ու ջարդի մեջ է, սպանդա տեղի ունենում Գյումրիում, Բերձորում մարդիկ են ծեծում, Պեչենու գողեր են իրենք ընդհանրապես բռնում, այսա իրական պրոֆեսիոնալիզմն է ըստ հանրապետականների։ Համացանցում տարածված տեսանյութին արձագանքել է նաև ոստիկանության հասարակայնության հետ կապերի եւ լրատվության վարչության պետ Աշոտ Ահարոնյանը, պնդելով, թե իրավապահները կատարել են իրենց օրենքով սահմանված գործառույթները։ Տեսնելով, որ խանութի աշխատակիցը բղավելով հետապնդում է ինչ-որ մեկին, բռնել է վերջինիս ու բերման ենթարկել։ Չաներ, ձևացներ, թե ոչինչ չի պատահել ու գնար իր ճանապարհով, հարց է հնչեցնում ոստիկանության ներկայացուցիչն ու հավելում. ի գիտություն բոլոր նրանց, ովքեր բերման ենթարկվածի գործողություններում սոցիալական պատճառներ են փնտրում։ Հիշյալ անձը նախկինում 2 անգամ գույքի հափշտակության համար խնդիրներ է ունեցել եւ եւս մեկ քննական գաղտնիք։ Հիշյալ անձի մոտ այդ պահին եղել է 12,000 դրամ, տեղեկացնում է Ահարոնյանը։ Ոստիկանությունից նաեւ հաղորդեցին, որ թխվածքաբլիթի գողության համար կասկածվող անձին ստորագրությամբ բաց են թողել, կատարվում է հետաքննություն։